Պարոն Արզումանյան, այսօր ձեր պապիկի արցանի առաջ ենք եկել իր հիշատակը հարգելու։ Ինչ կպատմեք հա ձեր պապիկի մասին, այն ինչ մենք տեղյակ չենք։ Ой, պատմելու շատ բան կա։ Չնայած իրեն կարելի ասել 43-ը չբոլորած, ասենք կարճ կյանքին, բայց դրա հետ միասին շատ բովանդակալից և լեցուն կյանք ունեցել։ Շատ հետաքրքիր իրադարձություններ կան, որը կարելի անընդհատ պատմել, ես դա կպատմեմ իհարկե մեծ հաճույքով, մեծ բավականությամբ, որովհետև իմ պապն է, իմ արյունն է, մի մարդ, որը ստեղծել է 3 դիվիզիա, Թամանյան դիվիզիա առաջի հրամանատարը, Ֆրունզեի ակադեմիան Հայկ Բժիշկյանի շրջանավարտը, Մարշալ Բաղրամյանի և Ժուկովի հետ ավարտած, խիզախ մարդ, հայրենասեր մարդ, Կերչում 397-րդ հրաձգային հայկական դիվիզիայի հրամանատար, որը ես նոր պատմեցի մեր ընկերներին, ովքեր որ 2 օրում ջախջախեցին 20-րդ, 22-րդ տանկային գերմանական դիվիզիան։ Եվ շատ ու շատ պատմություններ, շատ հետաքրքիր, օրինակ, վերջերս գիրք լուսընծայվեց, որտեղ որ նկարագրվում է, թե ինչպես ինքը չի թույլ տվել մեր հանրահայտ Սերգո Համբարձումյանին, որպեսզի գնա ֆրոնտ։ Ինչու՞, որտեղ նա համարում էր, որ նման մարդիկ ծնվում են 100 տարին մեկ անգամ։ Եվ բացի Սերգո Համբարձումյանից, մոտ 400-500 հոգի մեր հանրաճանաչ, մեր ազգին, սերուսկը, մեր տաղանդները, հանճարներին, գիտնական կլինի, բժիշկ կլինի, զինվորական կլինի, պոետ կլինի, գրող կլինի, այդ մարդկանց ինքը թույլ չի տվել, որ գնան և զոհվեն։ Կենտկոմում Աշոտ Մկրտչյան պաշտպանության ուրեմն բաժնի վարիչ կար, որը որ Սիմեոն Գյորգիչին ասում էր, ո՞նց եք դուք ազատում այդքան մարդկանց, բան ասում էր, այ ասում է, նորից կծնվեն, մայրերը նորից կբերեն, ասում է, այս մարդիկ յուրահատուկ են, մենք իրանք չունենք այս մարդկանց ուղարկել ֆրոնտ։ Այսինքն միայն այս մի իր վերաբերմունքով, էպիզոդով հասկանալի է, որ որքանով նա եղել է նվիրյալ, հայրենասել մեր ազգին։ Պարոն Արզումանյան, արդյոք լեգենդար հրամանատարը այսօր գնահատված է ըստ արժային բույն, ինչպես որ պետք է լինի։ Չեմ կարծում, դուք շատ լավ հարց եք տալի, ես շատ ցավալի հարց եք տալի։ Իհարկե ոչ։ Ես համենայնդևս վերջին մի քանի տարվա ոնց կարելի այդ մարդուն չի հիշել, չի շահատակել, ես չեմ ասում բերել, պսակ դնեն, բայց մի տեղ պետք է, չէ՞, այս մարդը, որ իր այս ապագայի մեր երեխեքի թոռնի համար իր կյանքը նվիրել է, իր արյունը թափել է, այդ չի, դա ճիշտ չի, դա իհարկե սխալ է, իհարկե չի գնահատվում, կարծում եմ այսօրվա հավաքը մեր Վահան Շոտայևիչի գլխավորությամբ, իր շնորհիվ, իմ ընկերների, բարեկամների շնորհիվ մենք այս հիշատակը և կպահպանենք, և քանի մենք դեռ կանք, մենք պարտավոր ենք ուղղակի այդ մարդկանց չմոռանալ։ Գնդապետը ըստ էության այն ժամանակ ֆաշիզմի դեմ էր պայքարում, կարող ենք այդպես ասել, և ըստ ձեզ ինչ ինչին կլիներ նրա կարծիքն այսօր։ Շատերը ասում են, բաները ռուսների կողմից բան չէ, մենք ապրում ենք մի ընտանիքում, սովետական միություն էր կոչվում, և այն ժամանակ ոչ ոք չէր ասում, որ մեր ազգը ավելի լավն է, քան ասենք հայը չէր ասում, ես ուզբեկից լավ եմ, կամ վրացուս, կամ բելարուսից, բան
բոլորը մի ակոպներում էին, մի բանից էին, մի գաղափարի, մի երկրի համար, իմ պապս էլ խո բանչեր, ասենք թե իր ընտանիքը, իր ծնողներին, իր երեխաներին էլ, չէ, դրա համար էր ինքը Մարտեն ջան. Եվ քչերը գիտեն, որ նա հենց այստեղ է թաղված, կմանամասնեք ինչպես եղավ եւ արցանը երբ է տեղադրվել։ Ուրեմն 42 թվականին, ասում եմ, ես այդպես գիտեմ եւ այդպես էլ կա, Ստալին հրամանով բերում են Հայաստան, շատ երկար չեն կարողանում ինքնատերորը բարձրացնել, բերում են օպերայի դահլիճի Հայ ֆիլհարմոնիայում, դրվում է իրեն ման դին դաղը եւ ոդկով այդ Հայ ֆիլհարմոնիա օպերայի մոտից դերում են այստեղ եւ հենց այստեղ ուրեմն հողարկավորում են, արձան չի լինում, մի արժամանակ սև սենց չորս կոմ այստեղ սենց սև բանա ադրադարի շոտ կար լինում, որից հետո ասում են, որ գալիս է Մարշալ Բուձոնին, հայտնի Ռիժդի գերոյի Բուձոնին, գալի ասում է, որտեղ Սիմյոն Գյուրգիչի գերեզմանը տարեք, արձանը տեսնեն, բան գալի տեսնում է, չկա, եւ դրանից հետո ՀԿԿ կենտրոնը որոշում է կայացնում իրեն արձանը կանգնացնելու Կիսանդրին, որը կարծում եմ շատ հաջողված Կիսանդրիա, որտեղ քանդակագործը շատ ճանաչված եւ շատ տաղանդավոր քանդակագործը։ Այսօր նաեւ Զաքյան փողոց կա, որը տեղյակ չեն, որ իր անունով է հենց, հա։ Հենց այս փողոցն է, այս փողոցը։ Ինչ կասեք այս մասին, որտեղ ժամանակին նույնիսկ այն այստեղ չի, ձեզ ասեմ, քանի որ նա Կերչում է ազովել, Կերչում կա նաեւ Էլի փողոց իրեն անունով եւ դպրոց Կերչում։ Ժամանակին շատ ծաներ էին տանում, որ անգամ նրա անունով փողոց կա։ Ինչ կասեք այս մասին, հա, պատմության խեղաթյուրման մասին է սա խոսում, թե պատմության չիմացության։ Ես այդպեսի բան չեմ լսել, տեղակ չեմ, որ ծաներ են տարել, ինչի պետք է ծաներ տանել։ Ես դες բան ճիշտ ասած չեմ լսել, որ ասենք որևէ մեկը դժգոհել է կամ ինչ-որ մի առիթով, չէ, այդպես բաներ չեմ տեսել, չեմ լսել ավելի։ Ինչ պիտի անենք այսօր, որ կարողանանք նրանց հիշատակը նաև ճիշտ գնահատել եւ ճիշտ հարգանքի դուրս մատուցել։ Այն ինչ որ մենք այսօր անում ենք, ձեզ հետ զրուցում ենք, հիշատակում ենք, պետք է կարդալ, պետք է խորանալ, պետք է ինչ-որ բաներ, իր մեծ արխիվ ունի, որը որ բանում է գտնվում մոնումենտի այդտեղ բանում, մուզեում, շատ նյութեր կան, շատ փաստեր կան, նկարներ կան, գրքեր կան շատ, ու ակի մենք պետք է պահպանենք, ուսումնասիրենք, հետաքրվենք և փոխանցենք հնա, թորներ են, ծորներ են, իրանց պետք է փոխանցենք, որպեսզի ամեն ինչ մարդկային և ճիշտ լինի։ Պարոն Արզմանյան, մենք լավ ազգ ենք, մենք հզոր ազգ ենք, մենք այն ազգն ենք, որը իրականում էլի շատերը գիտեք ինչ, չգիտեն թե ինչ հզոր մարդիկ ենք մենք ունեցել։ Այս պատմությունը, եթե մենք չբարձրաձայնենք, իհարկե կթվա, որ ոնց որ այսօր այդ ինչ որ ասում եք, այսօր այդ կարծիքով, այս են են խեժ են, չէ, մենք հզոր ազգ ենք։ Ինչպիսին էր ինքը ընտանիքում, հա, վերջին հարց, ռազմական մեծ ուղի անցած անձնավորությունը։ Ինքը հիասքանչ մարդ է, դա հիմնականում ինքը իրեն զինվորականը, ասենք թե պանով էր, բնականաբար ավելի շատ հաջող, ուներ 4 երեխա, մի տղա, բժիշկ, մորքուրներ ունեմ, գիտությունների տեկնածուն է, շատ լավ կրթված, մայրս ուսուցչուհի ա եղել։ Ռազմական ուղով իր սերունդներից գնացել են, թե ոչ։ Ոչ, ոչ, իր տղան բժիշկ էր, մեր, չէ, մի քիչ ես եմ ուսադիրներ կրել, այդ առումով մի քիչ ես եմ, ոնց որ ասած, իրան բան, թե չէ, հենց իրավողով գնացած չպացավ։ Շնորհակալություն։